Այսօրվա աշխարհակաղակական զարգացումները ստիպում են մեզ ուժեղացնել մեր քաղաքացիների ու իհարկե նաև մեր երկրում գտնվող յուրաքանչյուր անձի անվտանգության ապահովման ուղղված միջոցառումները։ Այս միջոցառումները առաջին հերթին պետք է կրեն անշուշտ կանխարգելիչ բնույթ և որևէ կերպով չպետք է խաթարեն մեր երկրի բնականոն գործունեությունը ու բնականաբար որևէ սահմանափակումներ չպետք է լինեն մեր քաղաքացիների համար։ Այս առումով անշուշտ էական նշանակություն ունի բոլոր այն մարդկանց պրոֆեսիոնալիզմը, ովքեր ներգրավված են այս միջոցառումների իրականացման գործում։ Ես կասկած չունեմ, մի վարկյան անգամ չեմ կասկածում, որ մենք ունենք համապատասխան մասնագետներ, համապատասխան մարդիկ, ովքեր իրենց նվիրել են այդ գործին, մեր երկրում անվտանգություն ապահովելու գործին, և դրանք պատվով կատարեն իրենց աշխատանքը։ Դրա վառ ապացույցներից մեկն էլ հենց այս գիշեր տեղի ունեցած միջոցառումներ, որի ընթացքում հայտնաբերվեց և վնասազերծվեց հանցավոր խումբ, որի նպատակների մասին անշուշտ առաջին հերթին քննությունը պետք է ասի և որի մասին տեղյակ պետք է լինի ողջ հանրությունը։ Մենք տարիների քրտնաջան աշխատանքով, հենց մշածս մարդկանց քրտնաջան աշխատանքով դասվել ենք աշխարհի ամենաանվտանգ երկրների շարքում, և Հայաստանը պետք է մնա աշխարհի ամենաանվտանգ երկրների շարքում։ Մեր երկրում չպետք է տեղի ունենա որևէ իրադարձություն, որը ինչ-որ կերպ կարող է խաթարել մեր երկրի հեղինակությունը, ու նաև իհարկե այս բնագավառում։ Եվ խնդրում եմ իմ շնորհակալությունը փոխանցել այն անձնակազմին, ով մասնակցել է այդ միջոցառման։